Սարեր մշակութային կազմակերպությունը Մարտիրոս Սարյանի տուն թանգարանի հետ համատեղ ներկայացնում է խոսող կտավներ ներառական նախագիծը։ Մարտիրոս Սարյան 7-րդ դարի կարմրավոր եկեղեցին Աշտարակ 1956 թվական կտավ Յուղաներկ Աթեիստական երկրում Սարյանը համառորեն նկարում էր եկեղեցիներ։ 76 տարեկան հասակում վարպետը մի քանի ժամում կտավին է հանձնում 7-րդ դարում կառուցված Աշտարակի Գողտրիկ Սուր Աստվածածին եկեղեցին, որին իր կարմիր տանիքի համար ժողովուրդն անվանել է Կարմրավոր։ Նկարի կենտրոնական հատվածի աջ կողմում պատկերված է Տուֆակերտ եկեղեցին։ Եկեղեցու կղմինդրե գմբեթին, լուրդ երկնքի ֆոնին, լուսարձակում է ոսկեգույն խաչը, որը գրեթե հասնում է նկարի վերին եզրին։ Եկեղեցու ներքևի հատվածում, սև խորշի տեսքով, առանձնանում է բաց դուռը։ Դռան կամարից անմիջապես վեր, գավիթի կամարաձև պատուհանն է։ Մեկ ուրիշ կամարաձև պատուհան կա գմբեթից ներքև, եկեղեցու թմբուկի վրա։ Եկեղեցու աջակողմյան պատից մինչև նկարի աջ եզրը ձգվում է ցածրիկ քարաշեն պարիսպը։ Իսկ եկեղեցու ձախ կողմում միջնադարյան երկու խաչքար կա, որոնք այսօր էլ կարելի է տեսնել Կարմրավորի կողքին։ Նկարի ներքևի հատվածի աջ կողմում նեղ աստիճաններով Վանքին է մոտենում կապույտ զգեստով և սպիտակ լաչակով կինը։ Նա իր հերթական քայլն է անում վանքի քարե սանդուղքին։ Այդ շարժումից առաջ է թեքվում ու այնպիսի տպավորություն է, որ կինը խոնարհվում է եկեղեցում։ Նկարի ձախ անկյունում գյուղացու սայլն է, որի առջև ընկած են փայտե ամրանները։ Սայլի դիմաց երկու եզ է պատկերված, մեկը սև, մյուսը շագանակագույն։ Կտավի կենտրոնական հատվածի ձախ կողմում պատկերված են բլրի թեք փեշին իրար գլխի ծվարած տափակ կտուրներով կավաշեն տները։ Առաջին տան ձախ կողմում ծուրտիկ քարե աստիճաններ են, իսկ աջ կողմում պատի տակ դարսված 4 աթարն է։ Այս տանից փոքրինչ վեր գյուղի մյուս տներն են իրենց պտղատու այգիներով։ Նկարի վերին ձախ հատվածում Աշտարակի անդորը հսկում է Արագածը։ Իրականում, եթե մենք հիմա լինեինք Աշտարակում և դեմքով շրջվեինք դեպի Կարմրավորը, ինչպես պատկերված է կտավում, Արագածը կլիներ մեր մեջքի հետևում։ Բայց եկեղեցու ճարտարապետական ձևերն ընդգծելու և գմբեթն ու գավիթը լեռնագագաթների հետ երկխոսության մեջ ցույց տալու նպատակով, նկարիչն իրեն թույլ է տալիս տեղափոխել լեռը և ընդգրկել այն իր կտավի մեջ։ Ձայնային ինժիներ, ռեժիսոր և գլխավոր փորձագետ Վահան Նահապետյան, տիֆլո մեկնաբան Արաքսիա Մելիքյան, նախագծի հեղինակ և պրոդյուսեր Էռնա Ռևազովա։ Խոսող կտավներ ներառական նախագիծն իրականացվել է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ։